Արցախյան թեմն ու նրա հոգևոր առաջնորդ Պարքև Սրբազանն առաջիններից էին, որ 92 թվականին տեղափոխվեցին Շուշի։ Փորձեցինք օրինակ ծառայել ժողովրդին, ասելով. Մենք եկանք այստեղ, այստեղ պիտի վերականգնվի, որպեսզի ժողովուրդը մեր հետևից գա։ Եկա, իհարկե։ 92-ին ընդամենը 20 ընտանիք էր ապրում քաղաքում։ Ոչ հավի ձայն կար, ոչ շան, ոչ կատվի, ասում է Արցախի հոգևոր առաջնորդը։ 18 տարի անց Շուշին մարդաշատ է։ Պարքև Սրբազանը մարդկանց աչքերում հույս եւ հավատ է տեսնում, ժպիտ ու եռանդ։ Սուրբ Ղազանչեցոց եկեղեցում ամեն առավոտ եւ երեկո ժամերգություն է կատարվում։ Կիրակի օրերին պատարագ է մատուցվում։ Այցելել Ազատ Արցախ եւ չտեսնել այս տանկը անհնար է։ 1992 թվականին Շուշի շարժվող հայերի առաջին տանկերից է եղել։ 18 տարի անց այն միայն հուշ է անցած պատերազմից։ Քաղաքի մուտքը հսկող այս տանկը դարձել է խաղաղ ժամանակների վկան եւ ականատեսը արդեն վերակառուցվող Շուշիի։ Ահա գրոհում է Շուշիի վարչակազմը, հրշեջ ծառայության պետին շրջանցում են Ղարաբաղ Տելեկոմի տնօրենը մի քիչ հոգնած է։ Շուշիի քրեակատարողական վարչությունն է, կամ ինչպես ժողովուրդն է սիրում ասել, Շուշիի բերդը։ Այս փշալարերից այն կողմ արքելագոտին է։ Սա այն վայրն է, որտեղ երբեք հողը ամուր չի լինում ոտքերի տակ, այն հատուկ փխրեցված է, որպեսզի հանցագործները չկարողանան փախչել։ Փոքրիկ հայկական մառախլապատ Փարիզն է Շուշին։ Շուշի մեծահարուստ ընտանիքներից մեկն իր հուշերում գրել է. Շուշեցիներն այս տները բաժանում էին երկու մասի՝ արևելյան եւ արևմտյան։ Հյուրերը կարող էին ընտրել իրենց նախընտրած ոճը։ Շուշի քաղաքն էլ է այդպիսին՝ արևմտյան ու արևելյան, հայկական եւ ոչ այնքան, քրիստոնեական եւ ոչ միայն։ Այստեղ մսկիթից մինչեւ եկեղեցի եւ ավերակից մինչեւ կանգուն շինություն մեկ քայլ է։ Փոքրիկ Շուշիի փոքրիկ 6 հաստիկ ունեցող քաղաքապետարանն է։ Քաղաքապետն իր քաղաքի ավերակներից մինչև նորակառույցներ հասնում է ոտքով՝ տանիքն արևելյան, ջակուզին եվրոպական, մինչև մայիսի 8-ը արևելյան բաղնիկ, դրանից հետո արևմտյան սպա կենտրոն, բոլոր շուշեցիների համար։ Մենք ամեն աշխատատեղ բացելուց հիմնականում աշխատում ենք տեղացի կադրերով աշխատանքի ընդունել, իսկ եթե համապատասխան մասնագետ չեք ունենում, ապա այն ժամանակ նաև դրսից։ Մայիսը տոնական ամիս է շուշեցիների համար, տոնական օրերին կլինեն նաև անակնկալներ, շուտով նորից իր դռները կբացի նաև արևելյան շուկան, միայն թե մրգերի ու բանջարեղենի փոխարեն կվաճառվեն արդեն տեղի արհեստավորների ձեռքի աշխատանքները։ Շուշիի ղեկավարները քաղաքի ապագան կապում են զբոսաշրջության հետ։ Հիմնական մասը աշխատում է այսպես ասած պետական հիմնարկներում, դպրոցներ, տարբեր կրթօջախներ, ունեմ մշակութային օջախներ, մարզադպրոց, ստեղծագործական կենտրոններ, ասենք վարչական աշխատողներ։ Ես ասեմ, արտադրություն Շուշիում քիչ է, կան երկու հացի փուռ, փոքր այսպես ասած եվրոպատոհանների ցեխ։ Ղազանչեցոց փողոցն է, կողպած դուրն ու քարուքան շինությունը հին Շուշիի նախկին պարծանքն է, Գորգի գործարանը։ Շուշեցիները համակերպվել են, որ արցախյան նախշերի փոխարեն կլինի եվրոպական ոճով կառուցված շքեղ ռեստորան։ Հուշ դարձած շենքի մի հատվածում տեղավորվել է կոշկակար Արմենը։ Չգիտեմ, ես չեմ կարող ասեմ, որ ժողովուրդը պետք է ասի։ Վարպետ Արմենը համեստություն չի անում։ Շուշեցի մյուս երկու կոշկակարներն իրեն մրցակից չեն, ինքը կոշիկ է կարում, նրանք նորոգում։ Տեսականին էլ է մեծ, 6-ից 10 հազար դրամ, եւ շուշեցիները կհակնեն եվրոպական սպորտային կոշիկներ։ Հարմար գնե էլի Շուշ ժողովրդի համար։ Это седьмой год скутера, это сам իրա գինը շատ է էլի տանկ։ Իսկական օրիգինալը, բայց դեոն գզետը ուստուպայտ նաշ ռոգվի, потому что они пахнут։ Կոշկակարն արդեն 20 տարի ակամա մոնիտորինգ է անում ըստ պատվերների, թե ինչպես են ապրում շուշեցիները։ Վերջին տարիներին ավելի շատ են վճարում, կանայք էլ նախընտրում են բարձրակրունկ ու նրբաճաշակ կոշիկները։ Վարպետ Արմենը բոլոր թերահավատներին Շուշիի Ղազանչեցոց փողոցը հրավիրում մի 5 տարի հետո։ Այդ ժամանակ արդեն իրականացրած կլինի իր երազանքը։ Ասենք ցեր, էլի մի 10 հոկանոց է գործի թե լինելու անպայման։ Շուշիում
Շուշիի սոցիալական ծառայության գործակալությունում շատ ուրախանան, եթե ինչ-որ մեկը նոր աշխատատեղ բացի։ Ըստ պաշտոնական վիճակագրության Շուշիում ապրում է մոտ 3600 մարդ։ Պաշտոնապես գրանցված է 100 գործազուրկ, բայց չգրանցվածներն անհամեմատ շատ են։ Նոր աշխատատեղերը հիմնականում ժամանակավոր են, բայց եւ այնպես փորձում են գոնե խթանել բազմազավակությունը՝ գումար բացելով բանկում կամ բնակարան նվիրելով բազմազավակ ընտանիքներին։ Շինարարների պահանջ ունենք, ունենք բժշկների պահանջ ունենք, ուսուցիչների պահանջ կա։ Պատահականություն է, թե ավանդույթ, բայց ինչպես կոշկակարներն են երեքը, այնպես էլ վարսավիրները։ Բնիկ Շուշեցի վարսահարդարը 88-ին տեղափոխվեց Ստեփանակերտ, իսկ ազատագրումից հետո վերադարձավ հայրենի քաղաքի իր փոքրիկ կրպակ։ Ամենահինը չէ, մաս կտրելու գինն արդեն երկար ժամանակ է չի ավելացնում, իր պատուհանից այն կողմ տեսնում է, շուշեցիները դեռ լավ չեն ապրում, քաղաքը նոր-նոր է ոտքի կանգնում, աշխատատեղերը դեռ քիչ են, ճանապարհներն էլ քարուքան։ Միանգամից մի սկսեք, այս այ, սկսվեց, ճոճվեց, գրաց, մեկ, ետ, այսպես է, հետո նոր կամաց, կամաց ացա։ Արհեստասեր Շուշին վերջին շրջանում մի քիչ անտարբեր է դարձել թատրոնի նկատմամբ։ Չնայած արդեն 2 տարի է քաղաքն ունի թատրոն, բայց ավելի շատ շրջագայում են, քան ներկայանում շուշեցիներին։ Թատրոնի գոյության 2 տարիներից 10 ամիսն անցան կնիքի ու փաստաթղթերի վրա։ Թատրոնը ստեղծվեց նախկին 3 թատրոնների միաձուլմամբ։ Սա մեր Դիմահարդարման սենյակ, այսպես կոչված։ Դերասանները ստիպած են խաղալ կինոթատրոնի համար նախատեսված բեմում, բայց խոստացել են վերակառուցել ու հարմարեցնել թատրոնի պահանջներին։ Արդեն չափագրել են ԳԵԳԵԿ-ի պահանջներն էլ լսել։ Իսկ վերակառուցվող Շուշիի մասին դեռ ներկայացում չեն բեմադրել։ Պիեսներ չկան քաղաքի մասին։ Սա մեր ապագա տեխնոլոգիա է։ Մինչև թատրոնը կվերակառուցեն, դերասանները նաև արհեստավոր են, իսկ դեկորների պակասը ստիպում է այնպես բեմադրել, որ նույն աթոռը տեսարանից տեսարան դառնա խաչքար, ծառ և նույնիսկ բարձրաստիճան պաշտոնյա։ Շուշիի համանուն հյուրանոցի աշխատակիցներն արդեն վաղուց հյուրանոցում օտար մարդու չեն տեսել։ Զբոսաշրջության սեզոնը դեռ չի բացվել, հյուրանոցն էլ նորոգում են։ Սեզոնին կաշխատեն ևս 8 շուշեցիներ, ընդամենը 10 հոգի, ընդամենը 30,000 դրամով և 6 ամսով։ Խոստացել են, որ շուտով կլոր տարին կաշխատեն։ Համարները թանկ չեն, մեկ տեղանոցը 14,000 դրամ, սպասում են էկոտուրիզմի զարգացմանը, ասել են այդ ժամանակ սենյակները լիքը կլինեն, աշխատավարձն էլ կլոր տարին։ Ողորմության տեղեր կա, երևի խրախճանքներ Արաքսիափում։ Թե ինչպես Շուշին դարձնել զբոսաշրջության կենտրոն, լավ է պատկերացնում Շուշիի թանգարանի տնօրենը։ Հենց թանգարանում է պահպանվում հին Շուշին, ասում է թանգարանից դուրս նոր զբոսաշրջիկին չհետաքրքրող քաղաքն է։ Տուրիստին հետաքրում է հինը, այսինքն մենք պիտի ապացուցենք, չէ՞, որ դա հին հայկական մշակութային քաղաք է եղել։ Այստեղ ժամանակին ծննդատուն է եղել, հետո էլ Գորգերի թանգարան։ Պահպանվել է նույնիսկ Շուշիի հանրահայտ օճառի կնիքը, բայց Գորգերի թանգարանի նմուշներին այլ բախտ է վիճակվել։ Սրանք այստեղից այնտեղից մի մասը նվիրատվություն է, մի մասը առել են աշխատողները, այդ Գորգերն է, բայց Ղարաբաղում, Շուշիում գործած Գորգերն է։